Լուսավոր Հայաստան, ինչ ասեմ ձեզ, առավոտվանից սևու սպիտակ եք ասում, ես հատուկ ֆիքսել եմ, որևէ պատգամավոր իմ քայլից սև սպիտակի անուն էստեղ չի տվել, բայց դուք սևու սպիտակի տակ եք մնացել, գիտեք ինչի, ոյտև չեք կարողանում մարսել, ոյտև 2018-ի մարդ ապրիլ ամիսներին, այդ ամենը ինքստինքյա եղավ, Եղան մարդիկ, ովքեր պատրաստ էին անձնական զոհողություններին գնալով, կորցնելով ամեն ինչ, վերականգնել Հայաստանի ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը, եւ եղան մարդիկ, ովքեր դեվի պես նստել էին իրենց ունեցած գողացածի վրա եւ հրաժարվում էին հեռանալ։ Տենց սև սպիտակ ձևավորվեց ակամայից։ Եվ եղան նրանք, ովքեր մնացին լուսանցքից դուրս։ Ընկերներ, դա դուք եք։ Լուսանցքից դուրս մնացիք, ոչ մի կերպ, ոչ կարում եք սևի մեջ ձեր տեղը գտնել, ոչ կարում եք սպիտակների մեջ ինտեգրվեք, ոչ կարում եք այդ լուսանցքից այս կողմ գաք, մոլորվել եք, ես հասկանում եմ, անկեղծ հասկանում եմ ինչ վիճակում եք, մոլորվել եք։ Պարոն Գորգիսյանի վերջին մեկ շաբաթվա բոլոր հարցազրույցները սև ու սպիտակից էր։ Պարոն Գորգիսյան, այդքան ծանր եք տանում, ես ձեր համար նվեր ունեմ, թաշկինակ եմ բերել, Այս դրեք ձեր բումերանգի կողքը, այստեղ կդնեմ կվերցնեք։ Այդ բումերանգի կողքը դրեք, հենց որ շատ ծանրա լինում, նորից փակեք ձեր քիթը, մի կերպ շնչեք, դիմացեք։ Հայաստանում այլևս ժողովրդավարություն է։ Հետ դար ճանապարհ չի լինելու, այն ընկերները չեն վերադառնալու, ձեզ խոստացած մինիստրների այն աթոռները, որ ասում էիք, մի գնացեք հեղափոխության, մենք կգնանք իրանց իշխանության մեջ, կաբինետում տեղ կունենանք, չի լինելու էլ ընկերներ, չի լինելու։ Հարմարվեք մի կերպ, պարոն Մարուկյան, մի կերպ, պարոն Մարուկյան, իսկ դուք ոնց որ թե արդեն հավակնում եք ոչի շտաբի ղեկավարը լինելու, շնորհավորում եմ ձեզ։